Պարոն Կիվիդյան, նախորդային Նիկոլ Փաշինյանը բավականին ծավալուն հարցազրույց տվեց Ազատություն ռադիոկանալին։ Ինչ տպավորություն ունեք հարցազրույցից? Չնայած գիտեք, հարցազրույց այո բավականին ծավալուն էր, բայց ցավոք սրտի ոնց որ իր հիմնական բոլոր հարցազրույցները դրանք իրենցից ներկայացում են, կարելի ասել, դեմագոգիայով համեմված դատարկաբանություններ։ Այսինքն այդ հարցազրույցներում այդպես էլ չես գտնի որևէ լուրջ միտք, ծրագրային միտք, այսինքն ծրագիր, թե ոնց պետք է, ասենք, երկիրը ուր է գնում, ոնց պետք է կառավարվի, ինչ խնդիրներ կան այս կամ այն հարցի լուծման շուրջ։ Իհարկե կան իր մոտ ելույթներ, որոնք ժողովրդի լեզվով կարելի ասել, որ ասենք ժողովրդական բարկա բոցեր են պարունակում, կամ ինքը փորձում է այդ ելույթներով այս կամ այն միտքը ջրել, բայց գլոբալ առումով, եթե մենք համեմատում ենք իր բոլոր այս վարչապետության ժամանակաշրջանի բոլոր ելույթներ, ապա մենք կտեսնենք, որ դասական դատարկաբանություն է, որևէ լուրջ միտք չկա։ Դրա համար նաև կանցնի ընդամենը մեկ ամիս, և այս ծավալուն ավելի քան մեկ ժամ տևած հարցազրույցից որևէ մի լրագրող կամ քաղաքական վերլուծաբան չի հիշի որևէ լուրջ ինչ-որ միտք, որը արտահայտվել է այդ հարցազրույցում, որովհետև գիտեք, մարդը հենց որ երկար տարիներ ինքը գտնվել է մի ամպլուայի մեջ, մասնավորապես եղել է որոշակիորեն կարելի ասել դեղնոտ թերթի խմբագիր, ապա այդ մարդը չի կարողանում դուրս գալ այդ ամպլուայից, վերջիվերջո այդ թերթը չի եղել որևէ լուրջ վերլուծական, մասնագիտական, ինչ-որ ուսուցողական, լուսավորչական թերթ, այդ թերթում հիմնականում տեղ են գտել, ասենք, ինչ-որ բոցեր, ինչ-որ ասենք բաներ, որով ինքը փորձել է այդ թերթը, այսինքն շահագործելով իր ընդդիմադիր իմիջը և մնացած առումով, այդ թերթի միջոցով մշտապես ավելի քան 20 տարի զբաղված է եղել, կարելի ասել, կեղտաջրի մեջ լողացնելով այդ պահի դրությամբ իշխանությանը։ Կապչունի իշխանությունը եղել է ճիշտ է սխալ, ինքը հիմնականում զբաղված է եղել այդ ոճով, և այդ ոճը ինքը շարունակում է հենց որ ինքը արդեն վարչապետ է, չնայած Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ինքը պարտավոր է փոխել իր գործելավոճը։ Սակայն եթե մենք համեմատում ենք, մենք տեսնում ենք այն, որ այդ նույն գործելավոճը, ինչը ինքը ցուցաբերել է աշխատելով այդ թերթում, դա շարունակում է։ Այսինքն այդ թերթով եթե դուք տարիներ շարունակ բացեք, չեք գտնի որևէ լուրջ ինչ-որ վերլուծություն, այլ մշտապես ինչ-որ ասենք բոցեր են, այսինքն սա արեց, նա արեց, նա արեց, ընդհորում անպատասխանատու ձևով։ Դրա համար մշտապես ժամանակ առ ժամանակ իրան սկզբից դատի էին տալիս, հետո որպիսի ինքը փորձի դատերից խուսափի, ինքը կառուցում էր իր հոդվածները այն ոճով, որ դու չէիր կարող, որպիսի մյուս կողմը ոնց որ հասարակության մեջ ներարկվեր, որ իշխանությունը հանցագործ է, բայց իշխանության ներկայացուցիչը չկարողանար որևէ բան ապացուցել, այսինքն դատարան դիմելով ոչինչ չկարողանար ստանալ, դա յուրահատուկ միտքը կառուցելու ձևա, որը ինքը հիմա էլ է փորձում կիրառել իր հարցազրույցներում, դա մանիպուլյացիայի ձևը, ասենք օրինակ բերեմ, որ պարզ լինի, Պողոսը ինչու պետք է քայլի փողոցում, մարդասպանը ինչ գործ ունի այստեղ, լսողը տպավորություն է ստանում, որ Պողոսը մարդասպան է, բայց եթե դու Պողոսը դիմի դատարան, ինքը միանշանակ կասի, գիտեք ինչ կա, ես Պողոսին նկատի չունեի։ Օրինակ նմանատիպ դեպքը դասական տեղի ունեցավ վերջերս, հենց որ նմանատիպ ձևով ինքը կառուցել էր միտքը շահարկելով Ռոբերտ Քոչարյանի անունը, Ռոբերտ Քոչարյանը դիմել էր դատարան, և այնտեղ Նիկոլ Փաշինյանի ներկայացուցիչը հստակ հայտարարել, բայց գիտեք, ես Ռոբերտ Քոչարյանի նկատի չունեի, հենց որ ասել էի մարդասպան, և այդ մարդիկ ասի նկատի չունես, չունես, ուրեմն հրաժարվում վենք հայցից։ Գիտեք ինչ կը, սա շատ էժանագին մանիպուլյացիան է, որը հարիր է, ասենք, քուչեքում 13-14 տարեկան հենց որ երեխաները նման, ասենք, ինչ-որ բոցեր են անում իրար վրա, բայց հենց որ դու արդեն երկրի վարչապետ ես, դու պետք է զերծ մնաս նման գործելավոճից։ Իսկ նայեք, ես ինչու այս ամբողջը բացատրեցի, եթե դուք վերջի հարցազրույցներ բաժանեք հատվածներ, դուք կտեսնեք նմանատիպ բազմաթիվ օրինակներ, չնայած ես ինքս ասեցի, որ դա դասական դատարկաբանություն է, բայց փորձեմ այս վերջի իր հարցազրույցը որոշակի կետեր, որ ինքը նշում է դրանց վրա ուշադրություն դարձնել։ Նայեք, առաջի միտքը, որ հարցազրույցում նշվում է, դա այն էր, որ իր հիմնական ձեռքբերումը այն է հանդիսանում, որ վերջապես Հայաստանը դարձավ ժողովրդավար երկիր և աշխարհը ճանաչեց Հայաստանը որպես ժողովրդավար երկիր։ Նայեք,
Առաջինը սկսենք նրանից, որ շատ մեծ հարց է, արդյոք Հայաստանը հանդիսանում է ներկայումս ժողովրդավար երկիր, եւ ժողովրդավար երկրում վարչապետը կոչ չի անում գնալ փակել դատարանները։ Ժողովրդավար երկրում, եթե քո քաղաքական հակառակորդին որևէ դատավոր փոխել է խափանման միջոցը, ապա չեն գնում այդ դատավորի աշխատասենյակը խուզարկում եւ համակարգի չարգրավում։ Դա անում են միայն բռնապետական երկրներում, հասկանում եք, այսինքն ակնհայտ է, որ Հայաստանը շատ հեռու է ժողովրդավարական երկիր լինելուց, ընդ որում ինքը քննադատում է իր նախորդներին անկախությունից ի վեր, իր նախորդ իշխանությունների ժամանակ չի եղել որևէ դեպք, որ վարչապետը կամ նախագահան կոչ անեն գնալ փակել դատարանները։ Այսինքն մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ Հայաստանը շատ հեռու է ժողովրդավարական երկիր լինելուց, հակառակը գնում է հակառակ ուղղությամբ։ Հետո երկրորդը, գիտեք, մանկամտություն է կարծել, թե աշխարհին հուզում է, թե Հայաստանը ժողովրդավար է, թե ժողովրդավար երկիր չի, այդ թվում եւ պատրանք է, թե արևմուտքին է դա հուզում։ Եթե արևմուտքին հուզեր ժողովրդավարական այս կամ այն երկիր լինել կամ չլինել, ԱՄՆ-ի հիմնական դաշնակիցներից մեկը չլինի Սաուդյան Արաբիան, այսինքն մի երկիր, որը շատ հեռու է ժողովրդավարական լինելուց եւ այնտեղ զանգվածաբար խախտվում են մարդու իրավունքները, այսինքն պետությունները շարժում են ոչ թե նրանով, որ նայեք, սա ժողովրդավար է, ուրեմն մեր համար ընդունելի երկիր է, այլ պետությունները շարժում են իրենց շահերով։ Այդ մեկ, երկրորդը, հարցազրույցում տեղ գտավ այն միտքը, որ ինքը ամեն կերպ փորձում էր հիմնավորել, որ թիմը կարողանում է լուծել խնդիրները, այսինքն մասնավորապես նշվում էր այն միտքը, որ սա այն թիմն է, որ կարողացել է թավշյա հեղափոխություն անել, ու այդ իսկ պատճառով ինքը կկարողանա լուծել խնդիրները, որտեղ արել է թավշյա հեղափոխություն։ Առաջինը, այս միտքը կարելի ասել սնանք միտք է։ Ինչու է սնանք միտք։ Նայեք, պատմությանը հայտնի են տասնյակ դեպքեր, հենց որ այս կամ այն թիմը արել են հեղափոխություն, բայց հետո այդ երկիրը ընկղմել են դաժան փորձությունների մեջ, մասնավորապես անգամ հիշենք Լենինյան հեղափոխությունը։ Լենինյան հեղափոխությունը արեցին պրոֆեսիոն հեղափոխականները, բայց այդ երկրում հաստատեցին դաշանագույն բռնապետություն։ Կամ ասենք կարելի է բերել 20-րդ դարում, ասենք Կամբոջայի օրինակը։ Կամբոջայում իշխանության եղավ Պոլ Պոտը, ընդ որում ինքը հավաքել էր որոշակի իր թիմի անդամները, դրանք 14-15 տարեկան երեխաներն էին, որոնց նշանակել էր բանտի պետեր, գաղութների պետեր եւ այլն, եւ այդ ամբողջ ավարտվեց նրանով, որ տեղի ունեցավ այդ ազգի մոտավորապես 1/4 եղերնը։ Այսինքն, եթե թիմը կարողացել է անել հեղափոխություն, դա ամենևին չի նշանակում, որ այդ թիմը ընդունակ է նաև արդյունավետ կառավարել երկիրը։ Նման ձևով իրար միացնեն միտքը անախրոնիզմ է։ Հետո երկրորդը, ես բազմաթիվ անգամ նշել եմ, որ շատ մեծ հարց է, թե սա ինչ է տեղի ունեցել։ Հեղափոխություն դա կոչելը մեծ շռայլություն է եւ անհնար է։ Ընդամենը ինչ-ինչ հանգամանքների բերումով Սերժ Սարգսյանը, կարելի ասել, սկու տեղի վրա հանձնել է իշխանությունը Նիկոլ Փաշինյանին, եւ կամ որոշակի լուրջ կասկած որ Սերժ Սարգսյանը մինչ օրս, կարելի ասել, որոշակիորեն իրենց համար խաղում է փրկիչ հրեշտակի դեր։ Հիմա չեմ ուզում այդ թեմայի մեջ խորանալ, ինձ թվում է ժամանակը ցույց կտա, արդյոք այդ միտքը հիմնավոր է, թե հիմնավոր չի։ Հաջորդ մտքերը, որ հարցազրույցում նշվում են, օրինակ, նայեք, ինքը պաթետիկ շատ ձևով նորից ինչ որ, գիտեք, դեղին մամուլին հարիր սցենար նկարագրեց, թե ոնց է Հրար Թովմասյանը, այսպես ասած, Սերժ Սարգսյանի համար գրել այս սահմանադրությունը, որ Սերժ, ես քեզ տալիս եմ, ասենք, ցմա վարչապետություն, ինչ որ պաթետիկ ձևով։ Վաղը այդ երկու, եթե դատի տային Նիկոլ Փաշինյանին, ինքը նույն ձևով կասեր, որ գիտեք, ես սա լուր չեմ ասել, սա քաղաքական կամ ինչ որ չգիտեմ լիրիկ ձևում էր, որը նորից եմ ասում, հարիր չի վարչապետին, վարչապետի խոսքը պետք է լինի հստակ, հիմնավոր, կամ ասենք իր այդ վերջի հարցազրույցում ինքը խոսում է ոմն նախկին իշխանության ներկայացուցիչ, որը կենտրոնում ունի ըստ իր 100-ից ավելի անշարժ գույք, կամ բարի եղի հստակ փաստերով ներկայացնել այդ մարդու անունը, որ այդ մարդու գործողությունում արկա է, թե արկա չի եղել հանցագործություն, այսինքն հստակ փաստերով ներ կասա, կամ մի բեր այդ օրինակը, մի անտեղի կոպիտ ասած ժողովրդի աչքերում բոցեր արա։
Դա հաջորդը։ Հետո նայեք, նույն այդ հրարթով Մասյան այդ սահմանադրության հետ կապված օրինակում ինքը շատ երկար քննադատում է, որ այդ սահմանադրությունը Հրաչ Թովմասյանը կարել է կոնկրետ Սերժ Սարգսյանի համար, բայց հենց որ հարց է տրվում, թե չեք ուզում փոխել սահմանադրություն, պարզվում է չել ուզում փոխել, այսինքն Սերժ Սարգսյանի համար կարված սահմանադրությունը պարզվում է լավել այսօր տակասում է Նիկոլ Փաշինյանի ջանը։ Սա նույնպես, այսպես ասած, հարցազրույցի անոխրոնիզմներ է։ Հետո նաև, օրինակ, ամբողջ այդ ավելի քան մեկ ժամ տևած հարցազրույցում վերջում շատ հպանցիկ խոսվում է Արցախի մասին, եւ նաև հասարակությունը ինչ է սպասում իրենից։ Ընդամենը մի քանի ամիս առաջ ինքը խոսում էր այն մասին, որ Արցախում առկա են ինչ-որ սևեր, Արցախում առկա են ուժեր, որ ուզում են հողեր հանձնել, պատերազմ հրահրել, ծանրագույն մեղադրանքներ էր ներկայացում այնտեղ ինչ-որ գործիչների, եւ այս պահի դրությամբ բոլոր լուրջ մարդիկ Հայաստանի վարչապետի սպասում են վերջի վերջո այն խոսքը, թե արդյոք հիմնավոր էր այդ իր ասածը, որ խնդրեմ, դե հիմա այսքան ժամանակից ներկայացու այդ ովքեր էին այդ մարդիկ, արդյոք այդ դավադիր ուժը կա թե չկա, արդյոք այդ սպառնալիքը վերացել չէ չի վերացել, բայց այդ մասին որևէ խոս չկա, որովհետև ակնհայտ է, որ այն ժամանակի արվել այդ փոցը, եւ հիմա դրա կարիքը չկա, դրա համար հպանցիկ շատ անցում է։ Գիտեք, ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանը ավելի քան 1 տարի զբաղացնելով վարչապետի պաշտոնը, ինքը չի կարողացել դուրս գալ այդ իր թերթի խմբագրի ամպլուայից, եւ այն մեթոդները, որը ինքը կիրառել է ժամանակին, ինքը նույն ձևով փորձում է կիրառել առանց իր խոսքի արժեքը զգալու իր այս նոր պաշտոնում։